видеть увеличенное изображение на экран. Մեր գրամեքենան է, մեր մոտ 6-ը։ Խնդրեմ համեցեք այդ 14 հատուկ դպրոցը միացված, բայց ասենք այստեղով այնտեղ ասենք։ Մասնագետը Ռուսաստանից այստեղ է, որը այդ դասընթացները անցկացնելու է, թե ինչպես պետք է օգտվել այս սարքավորումից։ Սարքավորումն ինձ ներկայացնում է տպիչ, որը որ բրայլի այբուբենով տպում է, դիսպլեյ, որը որ թույլ է տալիս բրայլի այբուբենով մի տող կարդալ, ուրեմն կամերաներ, որոնք տեքստը, որը դնում եք այդ կամերայի տակ, վերարտադրում են ձայնային ուրեմն տեքստին, ինտերակտիվ գրատախտակ, փոքր չափսի ուրեմն վերարտադրող սարք, որպեսզի տեքստ որ դուք մտցնում եք տարբեր ֆորմատներով text, word կամ pdf, այդ բոլոր ֆորմատներից ինքը վերարտադրում է եւ դուք լսում եք, փաստորեն դառնում է audio գիրք։